Մեր գյուղն էն է, որ հպարտ, լեռների մեջ միգապատ, խոր ձորերի քարափին, ձեռը տված ճակատին, միտք է անում տխրադեմ, ինչ է ուզում, չգիտեմ. Բարև ձեզ, բարի եկաք Թումանյան թանգարան։ Թանգարան ոչ թե բուն թանգարան, որտեղ Թումանյան երբեք այստեղ չէ եղած, երբեք այստեղ չէ ապրած։ Իր մահից 30 տարի հետո որոշվեցավ բեդության և ընտանիքի որոշմամբ այս թանգարանը կառուցվի հիշատակի համար Երևանի մեջ։ Եվ ամենայն հայոց փանաստեղ զիվայել այս փաշության վրա կառուցվել սկսավ Թումանյանի թանգարանը։ Բացումը եղավ 1953 թվականին։ Ճարտարապետ Գրիգոր Աղապապյանն էր սկսավ այս գործը, իսկ առաջին դնորենուհին Թումանյանի մեծ աղջիկը Աշխենը, որը 13 տարի դնորինեց այս շենքը։ Աշխենեն հետո Թամարը, Թումանյանի 10-րդ ծավալը, 23 տարի դնորինեց այս շենքը։ Մենք հիմա կանգնած ենք այս սենյակի դիմաց, որտեղ Թումանյանի գինը և աղջիկները եկած Թիֆլիսից և այստեղ ապրած են։ Այստեղ սեփական տուն է, այս թուրը իհարկե չի գար նախկինում, երբ որ թանգարանը կառուցվեցավ, և այդ այգու կողմեն թուր գա, մուտքը այդտեղ էր, մի քանի սենյակները փակացած տուն էր, գինը և երեք աղջիկները այստեղ ապրած են։ Այս սենյակը իրենց մահից հետո գծվեցավ թանգարանին այս թուրով, հիշատակի համար, որովհետև այս սենյակի մեջ մեծություններ հանդիպած են և թումանյանական երեկոները շարունակած են։ Այստեղ եկած և նստած է ամենահայոց կաթողիկոս Վասկեն Առաջինը, Մարտիրոս Սարյանը, Ավետիք Իսահակյանը, Ուիլյամ Սարոյանը, նկարիչներ, դերասաններ եկած հավաքված և թումանյանական աթաջելի երեկոները շարունակած են այստեղ։ Այստեղ գտեսնենք Թումանյանի տիկնոջ Մարիամ Մաճկալյանի նկարը, տան մեջ կշփացնեին և իրեն Օլգա գսեին։ Մարիամ Մաճկալյանը Թումանյանեն 2 տարով փոքր էր, ինքը պահպանողական ընտանիքի աղջիկ էր, դասը զավակի մայր, ուսում չուներ ավելի, բայց իր զավակները ազգային հայրենասիրական դաստիարակությամբ մեծուց, ինքը նվիրված մայր էր, և այս տարի Թումանյանի տիկնոջ ծննդյան 150 ամյակն է, մենք պարտ կսկանք նշելու, որովհետև դասը զավակ հայասկին տվավ և պատկերացուցեք այսպիսի դարաբաց կինը, փանաստեղծի կինը Լալը Թյուրին չէր, դասը զավակի մայրը Լալն Թյուրին չէր, 4 դղա զավակները և թորնիկը ստալինյան ժամանակաշրջանին համաշխարհային երկրորդ պատերազմին զոհակացին և անհայտ կորած են քերեզմաններ չունին, այնուամենայնիվ այս կինը ապրեցավ մոտավորապես 100 տարի, մի քանի ամիս եւս եթե ապրեր, իր ծննդյան 100 ամյակը պիտի նշվեր։ Այստեղ կտեսնեք խոր ձերության իր նկարը, կյանքի վերջին ամիսները Սուրեն Քոչարյանի հետ։ Սուրեն Քոչարյանը մշտական այս տան հյուրն էր, ասմունքող, թերասան, շատ լավ բարեկամը Թումանյանի ընտանիքին։ Այս սենյակի մեջ ինչ որ տեսակ գապ չունի Թումանյանի հետ։ Թումանյանի տիկնոջ և աղջիկներու երևանյան գահույքն է և իրենց օգտագործած իրերը։ Եկեք շարունակենք մեր այցը թանգարանի և ծանոթանանք Թումանյանի կյանքին։ Ընդհանրապես ես սփյուռքահայ այցելուներուս անպայման կհարցնեմ ձեր արմատները որտեղ են, որովհետև Հովհաննես Թումանյանի արմատները դարոն աշխարհին են, և իր պապու պապերը 10-րդ դարոն
Դարոնից եկած հաստատված են լորվա տեսեղ գյուղ, լորվա շրջան ավելի ճիշտ։ Խաչադուր Ապովյան իր Վերք Հայաստանի վեբին մեջ Մեհրաբ Փողակին Թումանյանի նախապապերու մասին նշած եւ շեշտած է, իսկ Հովհաննես Թումանյան այստեղ իր տոհմաձարը նկարած է։ Փետրվար 19-ին Թումանյան ծնած է լորվա Թսեղ գյուղը։ Այս քետնափոր թոնրադան մեջ փետրվար ամիսը ցուրտ ամիս էր եւ ամենադակուկ անգյունը թոնրադունն է։ Թոնրադունը այդ սենյակն է, որտեղ թոնիրը գա եւ լավաշ հացը գեփեն։ Ես հիմա գրնամ ցույց տալ ձեզի այս պատկերի մեջ գրնակ հստակ տեսնել։ Մինչեւ հոն հասնինք, ասեմ Թումանյանի դան հարևանությամբ թիմացը գար Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, որուն քահանան Թումանյանի հայրն էր, Դեր Թաթևոսը ազնվական ալեհեր մազերով բարի մարդ էր, այստեղ Թումանյանի մայրն է Սոնա Քոչարյանը։ Այս գյուղին մեջ դպրոց չի գար, գար ավելի ճիշտը Դեր Թոթիկյան դպրոց էր, և Թումանյանի հայրը համացայն չէր, որ այդպես Դեր Թոթիկյան դպրոց երթար, որտեղ ավելի շատ ծեծ կուտեին, քան գիտելիք կունենային։ Եվ իրեն գրել Գարթալ Սորվեցուց իր հորեղբայրը Գրիգոր Թումանյանը։ Ինչպես որ ասինք, այս թոնրադան ներսի կողմն է, թոնիրի փոսիկը և ցմրան ամենադակուկ անգյունը։ Հովհաննես Թումանյանը այստեղ միայն 10 տարի ապրեցավ, որովհետև ծբրոց չի գար, 10 տարեկան էր, հայրը զինք տարավ Չալալողլի, այսօր Ստեփանավան կգոչվի։ Այստեղ Դիկրան Դեր Թավթյանի ծբրոցն էր, Դիկրան Դեր Թավթյանը Թումանյանի հոր Դեր Թաթևոսի ամենամոդիկ ընկերներն էր և այս ծբրոցի դնորեն ուսուցիչն էր։ Որպես իր ընկերոջը դղան, Թումանյանին իր տանը պահեց։ Եվ այստեղ Հովհաննես Թումանյան երբ որ եկավ, ուսուցիչը դունի մեջ մեծ գրատարան ուներ, շատ գիրքեր, և այստեղը սկսավ Թումանյան ձարավը իր հագեցուց անընդհատ սկսավ գարտալ։ Թաս չէր սորվեր, միան գիրքեր կգարտար։ Ուսուցիչի մեծ աղջիկ կգար Էվքինեն, Թումանյանին 2 տարով մեծ էր, սա հովո թասերը սորվեցն է, որ թասարանը չի կրկ մեզ չի ցախողիս, որովհետև գյուղին մեջ պիտի ձաղրու ձանագը լային, և գողքը նստեցուց Հովհաննեսին սկսավ թասերը զորվեցնել։ Բայց օրը նկատեց, որ Թումանյան իրեն հանդեպ զգացմունքներ ունի, և ասավ, «Հովո, չլա ինձ մով դարված, թասերը մոռնաս»։ Հովհաննես Թումանյան ի պատասխան այս հարցումին Էվքինեին առաջին բանաստեղծությունը գրեց, բայց ոչ վերջինը։ 11-12 տարեկան էր, հոգուս հադոր սրդիս կդոր, թասիս համար թումի հոգար, թե գան թասեր, գա նաև սեր, և ինչ զարմանք իմ աղավնյակ, որ գենթանին իմ պատանի, սեր է սերդում, թաս է սերդում»։ Թումանյանի պատանի տղայի առաջին բանաստեղծությունը, իր ցերակրով գրված, պահպանված է։ Այստեղ մի քանի տարի մնաց Թումանյան, բայց ցարական գարավարության շրջանն էր և փակվեց այդ դպրոցը։ Երբ որ փակեցին, Հովհաննես Թումանյանի հայրը զինք ետ վերադարձուց իր գյուղը Թսեղ, բայց ակնհայտ էր Թումանյանի գրելու հանդեպ սերը, կարողությունը, գիրքի հանդեպ իր ձայր աստիճանի սերը, և հայրը զինք տարավ Թիֆլիս Ներսիսյան վարժարան։ Ներսես աշտարագեցու գառուցած դպրոցը, այստեղ Հովհաննես Թումանյան մեծություններով աշակերտեց, իր ուսուցիչներն էին Ձերենցը, Գոստանյանը, և այստեղ է, որ ասկային հայրենասիրական թաստիարագությունը ստացավ։ Չնայած այստեղ ալ թաս սորվիլ չեր սիրեր, ավելի շատ գիրք կգարտար, և նույն ձևով 17 տարեկան էր, գրեց Շուննուկատուն։ Շուննուկատուն, երբ որ գրեց և Խմբակրատուն դարավ, որպեսի հրադարակվի, Խմբակիրը Արասխանյանը ասավ, «Աս ինչ վայրենի լեզվով, գենթանիներու լեզվով գրված պոեզիայի»։ Ես ասի, չեմ հրադարակեր, բայց Հովհաննես Թումանյան համար էր, եթե միտքը փամը տներ և գիտեր վստահ, որ այդ գործը լավ է, ինքը անպայման գհաջող ծներ,
եւ մի քանի անգամ սրբակրել է, հետո հրադարակվեցավ Շուննուկատուն եւ իր հուշերում մեջ գրած է, որ զիս մարդոց ժողովրդին ծանոթացնողը, հանրաձանոթ դարձնողը եղավ Շուննուկատուն։ Փողոցը, երբ որ բզդիկները քալելով ծնողին հետ կերտային, բզդիկները դեսային, «Մամա, նա իր Շուննուկատուն»։ Չէին գիտեր անունը Հովհաննես Թումանյան, բայց գիտեին այս մարդը Շուննուկատուն գրողն է։ Հովհաննես Թումանյանի համար մեծություն էր Շեքսպիրը, եւ իրեն համար ամենակեղեցիկ գործերը Շեքսպիրի Աթամյանի խաղցած թերերն էին, եւ ինքը մեծ հիացմունքով դիտած էր այդ ներկայացումները Աթամյանի գլխավորությամբ։ Հովհաննես Թումանյան իր գարտացած քիրքերու ընթացքին, իր դպրոցական շրջանին հանդիպեցավ Վիբակիր Ռաֆիին, որը գահանդիպեր մշակ եւ արձական խմբագրատունները։ Այստեղ Ռաֆին Սամվել Վեբը կսրբակրեր, իրեն համար մեծություն էր, եւ իրեն համար ավելի կարեւոր էր Ռաֆիի կողքը նստիլ լսել իր սրբախությունները, իր գործերը, քան նստիլ դունը թասսոր դիր։ Հովհաննես Թումանյան նույն ձևով սկսավ շարունակել քիրք կարդալ Թիֆլիսի մեջ։ Թումանյանի երազանքներ երթար Եվրոպա եւ ուսումը շարունակել, բայց ինքը նյութական կարողություն չուներ եւ որոշեց քործ փնդրե, աշխատի, դրամ հավաքե, որպեսի երթար ամերիկյան համալսարաններ, եվրոպական համալսարաններ ուսումը շարունակել։ Այդ ժամանակ մոդայիկ էր Հարվարդի, Գանդի, Օքսֆորդի համալսարանները, եւ երկար փառակ քործ փնդրել է վերջ եկեղեցիի մեջ քարտուղարի բաշտոն կդավ սկսավ աշխատին։ Առաջին ամսագանով քնեց այս գրաբահարանը։ Այս գրաբահարանը առաջինն է, բայց ոչ վերջինը։ Քիչ վերջ ընթացքին թանգարանի այցի ժամանակ պիտի 13 հատ նմանատիպ գրաթարան տեսնենք այսպես։ Բզդիկ տարիք են Հովհաննես Թումանյանի, երբ որ արիթներով գոպեկներ գուդային, ինքը գերտար քիրք կքներ, եւ քիրքերը դան մեջ շատ ծեր էին։ Իսկ սպանը մանուկ տարիքեն Թումանյան գսիրեր ամեն ինչ դեղ ունենա, եւ այդ մտահոգությամբ այս գրաբահարանը քնեց, որ իր ունեցած այդ քիրքերը մեջը դեղացրե եւ սիրուն գոգիկ ցուցածրե։ Բայց աբակային 10,000-ն ավելի քիրք ունեցավ։ Ընթացքին, երբ որ ընկերները իրենց գուկային, կնկատեին քիրքերը, գսեին, «Հո, ո՞ նոր քիրք արերես, ուդաս կարդանք»։ Կդանեին գարտալու եւ չէին վերադարձներ։ Հովհաննես Թումանյան օր մտեսավ, որ իր քիրքերը թիվը կբաքսի, փարգացավ, քնած գրախանութեն թուղթեր վերավ, բոլոր գրաթարաններու ապակիները այսպես կոցեց եւ բադին վրա գրեց, «Խնդրում եմ չծխել եւ քիրք չխնդրել»։ Քիչ վերջ պիտի տեսնենք այս մանրամասն գրությունները։ Հովհաննես Թումանյան, չնայած որ գերազ էր Եվրոպա երթա ուսումը շարունակե, բայց 19 տարեկան էր, հանդիպեցավ 17 տարեկան Մարիամ Մաչկալյանին, սիրահարվեցան, ամուսնացան եւ երեւի 10 զավակ ունեցան, 6 աղջիկ, 4 տղա, եւ ամեն ինչ փոխվեցավ Հովհաննես Թումանյանի կյանքի մեջ։ Այդ ժամանակ Թումանյան, երբ Թիֆլիս եկավ, Թիֆլիսը մշակույթի կենտրոն էր եւ իրեն համար շատ կարեւոր էր այդ մեկը, այդտեղ գայացած գրողներ կային՝ Պրոշյանը, Գաբրիել Սնտուկյանը, Բազարոս Աղայանը։ Բազարոս Աղայանը հեքիաթագիր, Հովհաննես Թումանյանին 30 տարով մեծ էր, բայց երբ որ գարտաց Լորեցի Սակոն բանաստեղծությունը, իրեն համար մեծ բացահայտում էր եւ շրջապատին ասավ, մեր մեջ նոր բանաստեղծ մտնած էր։ Ինք քաչալերեց, որպեսի հրադարակվի Հովհաննես Թումանյանի այդ գործը։ Հովհաննես Թումանյանի հայրը, դեր Թադևոսը, մեծ ցանկություն ուներ, որ իր տղան քահանա ուծվեր։ 10 զավակ, որոշ գայացած գործ չուներ, ինքը միշտ ասկի հոգսերով դարված էր եւ միշտ կսեր քահանա եղիր, յանքդ կապահովես։ Բայց Հովհաննես Թումանյանի համար կարևոր չէր այդ հոգեվորական յանքը։ Երբ որ Բազարոս Աղայան քաչալերեց Հովհաննես Թումանյանին եւ առաջին բանաստեղծություններու հատորը հրադարակվեցավ Լազարյան ջեմարանի մեջ 1890 թվականին, Հովհաննես Թումանյանի հայրը Տսեղյուղի մեջ մեծ խնջույք մգազմագերպեց, ասելով, որ այլևս ինձի մահ չի գա, արդեն ինքը Հովհաննես Թումանյան բանաստեղծի հայրն էր։
Ղազարոս Աղայան իրեն Ասլան Բալագս էր Հովհաննես Թումանյանին, որտեւ Հովհաննես Թումանյանի հոր անունը Ասլան էր, իր քահանայական անունն էր Տեր Թադևոսը, եւ Ասլան Բալագ ըսելով գսիրեր եւ իրեն կուկուրքուրար հոգ կդաներ։ Փոքրիկներ, այսինքն Աշուն եկամոտ է ձմեր, ի՞նչ եք դողում ծառիցերին, ոսկի դեղին վարծիրանի գույներ հագեք խայտաբղետ, ու ճուղերի ձեր մայրենի եկեք ինձ հետ, փախեք ինձ հետ, տերևները հեն լսեցին, նախշուն-նախշուն գույներ հագան, սվսվալով տխուր երգեր, ուրախ զվարթ համութևին թռան փախան։ Շեց նախ իր մոր հովիվ հսկան, ելավ սասունի, սարեն նանում, էի ճան սարեր, սասնա սարեր, ինչ անուշ է ձել լանջնի վեր, որ կանչեց նա ձայնի ծահավոր, դղր դմդմփոց ընկավ սարու ձոր, վայրի գազանները փախան բներից, քարեքար ընկան, դադարկուն եղան, Դավիթն ընկավ նրա ետևից, որին մի սարից, որին մի ձորից, աղվեց նապաստակ գալ եղնիկ, բռնեց, բերավ գառներից խառնեց, ու դեպի Սասնա քաղաքը քշեց։ Այսօր այստեղ վերջացնենք ծանոթացակ Թումանյանի մանկության, հաջորդին կներկայացնենք Թումանյանի պատանեկան, երիտասարդական, իր ազգային հայրենասիրական գործունեությունների մասին։ Ցտեսություն։